Կարճ էլ ջան, էս անձրևին եկել ես, արի, արի հեսա քեզ կկերակրեմ, սիրուն ես, կերն եմ բերել։ Հեսա կերը վերցնեմ, անձրևա բռնե։ Կեր, կեր, կարճ ջան, կեր։ Կեր, սիրուն ես։ Կարճ է, դու էլի խեղդվելու ես ուտում, հանգիստ կեր։ Երկու պար կերը գնեցի։ Կերի համար հատուկ դրամահավաք երբեք չեմ դնում, բայց կերը միշտ պետք է։ Կարճ էլ հեսա բացեմ կերը, տամ ինչքան ուզում ես կեր, նոր գնաս։ Արի, արի կարճ։ Սոված ես մնացի, արի կարճ։ Արի դու էլ արի։ Արի պուշ ես։ Արի դու պուճուր, դու սոված չես, էլ մի կապիկություն արա։ Այ դու սոված չես։ Հանգիստ պահի քեզ, կարճելուց վրա խելոք մնա, էй։ Շ, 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 շ։ Շ, շ։ Սոված ժամանակ անձրև, քամի, ցուրտ, նրանք ոչ մի բանի չեն նայում և պտտվում են կեր գտնելու հույսով։ Որտեղ գնում եմ, էս պուճուրը իմ հետևից պտտվում ա։ Դե ինչ, երկու պար կերը վերցրեցի, մեկ շաբաթվա չափ։ Անձրևից պաշտպանվեք ու չայք։ Սիրուն, հեսա կերակրեմ։ Արի, սիրուն, արի, մարդկանց հետ ահավոր դժվար ա։ Մարդը ասում ա, շուն եմ պահում, բայց էստեղ մի կերակրի։ Շները ասում ա, իրար մեջ գզում են մի քանի հոգով, մարդիկ վախենում են։ Հիմա իմ մեղավորությունը ո՞րն ա։ Այն դեպքում, երբ որ ես երբեք շենքերի մոտ չեմ էլ կերակրում առհասարակ։ Խելոք, հանգիստ կերեք, ձայներ եք հանում, մարդիկ ասում են, շները կռվում են, մենք վախենում ենք։ Դե արի բացատրի, եթե շներն են կռվում, մարդկանց վրա չեն հարձակվում, դուք ինչի եք վախենում։ Ասում ա, դա վախ ա, ու ասում ա, դա ինձ մարդ, ով ասում ա, ես շուն եմ պահում, ես ուղղակի ապշած եմ։